Մեկ անգամ էլ ողջույն ժողովուրդ ջան, կներեք որոշակի խոչընդոտներ եղան տեխնիկական, իմ կարծիքով այդ հարցը լուծված է, հեսա մի քանի վայրկյան սպասենք մեր ընկերներից թող հավաքվեն ու սկսենք այսօրվա այս ամենաթերևս կարևոր թեմայից, որը որ այդքան թեմա չի, ինչքան տերոր է կոնկրետ հայ բնակչության հանդեպ, հայ հասարակության հանդեպ աշխարհի։ Մեկ անգամ էլ ներողություն խնդրեմ, որ այն էֆիրը կիսատ մնաց, բայց կոչը նույնն է ժողովուրդ ջան, խնդրում եմ, հնարավորինս պետք է այս տեսանյութը տարածեք, որպեսզի գրեթե ցանկացած հայ սրան ուշադրություն դարձնել։ Խոսքս այդ համբալներին չի վերաբերվում։ Միանգամից սկզբից էլ ներողություն խնդրեմ, լեքսիկոնից համար վրա այդքան էլ վստահ չեմ, հնարավորինս կփորձեմ ինձ զսպել, բայց ամեն դեպքում երբեմն կարող է պայթյուններ լինեն, նախապես ներողություն եմ խնդրում։ Խնդրում եմ, որպեսզի տարածեք ձեր բոլոր խմբերում, թե Facebook-ում, թե ընկերների շրջանում, որպեսզի բոլորին վերջնականապես հասկանալի լինի ու նմանատիպ այլ գործողությունները նաև կանխվեն, որովհետև շատ հնարավոր է, որ նմանատիպ կոչեր, տերորներ հաճախակի փորձեն դրանք այդ պոռնիկներն ու պոռնգույները կրկնել, այդ թերքաբարոները իհարկե։ Ես հեսա կասեմ խոսքը ինչի մասին է, ում մասին է կոնկրետ, անուններ էլ կասեմ, ու եթե հանկարծ կվիրավորվեն, են իրանց դատարանները։ Բայց նախ խոսենք, թե իրականում ինքը իրանից ինչա ներկայացնում, վերջը առաջ եկել են, չեն եկել, կրակոցներ եղել են, կրակոցներ չեն եղել, պաշտոնական լուրեր, ոչ պաշտոնական լուրեր, ամենասկզբից ասեմ ժողովուրդ ջան, ուրեմն ընդհանրապես կներեք մի հատ ձայնն էլ անջատեմ, որպեսզի չխանգարի։ Ուրեմն ասեմ, այս հրադադարից հետո վերջին ամիսների ընթացքում նմանատիպ դեպքերը շատ են լինում, կներեք արտահայտությանս, բայց իմ կարծիքով ճիշտ կընկալեք ինձ, սա նորմալ երևույթներ են, որոնք արդեն նորմալ դարձած երևույթներ են, իհարկե ցանկալի չեն, բայց արդեն նորմալ դարձած երևույթներ են, որոնք որ չեն բարձրաձայնվել մինչև այսօր, դե կարիքը չի եղել, չի բարձրաձայնվել, ասեմ ինչի մասին է խոսքը։ Ուրեմն GPS-ով երբ որ բերում նստացնում են այդ սահմանագիծը, ժամանակավոր անգամ ինչ որտեղ կարելի ասել, որովհետև ամեն դեպքում դիվանագիտական թեմաները մնում են ընթացիկ։ Ուրեմն GPS-ով որը որ նստացնում են, շատ է լինում անգամ մերոնք են։ Սրանց գնալուց հետո, ասենք մի քանի մետր մերոնք գնում են առաջ, տեսնում են նայող չկա, դե իրանց բանով դե հասկանում եք, իրար հակասող ուժեր են, որտեղ որ արուն է եռում, հասկանում եք։ Բայց միևնույնն է, էլի ստիպված են լինում գան իրենց հետ այնտեղ, որտեղ որ իրանց նշված է։ Նույնը երբեմն նրանք են անում, հասկանում եք։ Այս թեմաները երբեք չի բարձրաձայնվել, որովհետև դրա կարիքը ընդհանուր առմամբ չի եղել, որովհետև միևնույնն է, GPS-ով նստած սահմանից որևիցե մեկը չի կարող ինքնագլուխ գա առաջ ու մնա այդ առաջում։ Հասկացանք, չէ՞։ Նման դեպքեր եղել են թե Կապանի կողմերը, թե վերևները Վարդենիսի կողմերը, բայց ամեն դեպքում GPS-ով նստածած սահմանա ու ուզեն չուզեն հետ են գնալու։ Խոսքը այս դեպքում ասեմ ինչի մասն է, իշխանասարը, ես չգիտեմ, տեղյակ եք որն է, որը չի, բավականին գեղեցիկ սարը, Սյունիքի մարզում Սիսյանից երբ որ գնում ես դեպի Գորիս ձախ թևի վրա, տեսնում ես ու այնքան գեղեցիկ է, որ միանգամից հասկանում ես, որ չի կարող այդ սարի անունը չլինի Իշխանաձոր, սենց ասեմ։ Ուրեմն ովքեր որ Սյունիքի մարզով անցել են դեպի Արցախ իրենց կյանքի ընթացքում գոնե մեկ անգամ, կհիշեն, երբ որ Գորիսից պիտի մտնես Լաչին, կամ մի հատ ձախ ճանապարհ, որը որ տանում է դեպի այդ 3 գյուղերը, որի մասին այսօր շատ ասում են։ Ու դրանց մեջ կա լիճ։ Լճի կեսը դեռ սովետի ժամանակ ասում են։ Իրանցն է, սա ես չեմ 100%-ով ասի, լճի կեսը ումն է եղել, ումը չի եղել, կամ այն ժամանակ էլ եղել են նմանատիպ առաջ գալու դեպքեր, թե չէ, դե սովետի ժամանակ մի քիչ այդ խնդիրները այլ կերպ էին լուծվում, բայց ամեն դեպքում սենց է ստացվել, GPS-ով դրած սահմանը սրանք մի քանի մետր Բարիս բուն իմաստով փորձել են, տեսել են մարդ չկա, իրաց պալատկեն քանդել են վրանը, բերել են մի քանի մետր այս կողմ են դրել, կարծելով թե չեն նկատի ոչ ոք, հասկացաք, չէ ինչի մասին է խոսքը։ Սենց դեպքեր միշտ այս 5 ամսվա ընթացքում եղել են, որը որ շատ արագ միևնույնն է լուծվել են։
Բայց քանի որ այսօր Հայաստանում ներքաղաքական իրավիճակը լարվածության մի այլ ֆոնի վրա է, շատ լավ հասկանում են որոշ թրքաբարոներ, որ որևիցե շանս չունեն ապագայում, ապագայի հետ կապված, որովհետև ապագան պատկանում է ժողովրդին, ոչ թե անձերի որոշակի, փորձում են ենթարկել մեդիա տերորի ազգաբնակչությանը, ու դրանով միևնույնն է հետո հերկվելու արդյունքում միևնույնն է որոշ բացասական ազդեցություն մնում է մարդկանց մեջ։ Այս ձևով են սրանք աշխատում կեղտոտ լկտի ձևով, որը որ իրանց գործելավոշնա միշտ եղել։ Կեղտոտությունը այդ չատլախների մեջ այսօր չի առաջացել, հասկանում եք, չէ՞ ժողովուրդ ջան։ Ուրեմն խոսքս բառացի, բառից բուն իմաստով, բառացի եղում Կոստանտին Տերնակալյան չատլախին, Նարեկ Սամսոնյան պիդարացին, Նայիրի Հոխիկյան ագարկին, Արյանա պուտանկին, Էժան պուտանկին պրիտոմ, խոսքս տվիրում եմ Սոֆի Մխերյան կոչեցյալին, Էնյան ով որ իր անձնական շահիտեզակերից չի հասկանում ուր է մտել, Սյոնիկին նախկին մարզպետներ, նախկին քաղաքապետներ, այս չատլախների կուտոկին, ովքեր որ խոսում են 3 վիրավոր զոհերի մասին, ուրեմն որ մեկը այս անունները որ ասում, խոսքս հողում են Block News-ի աշխատակազմին, օրվա լուրերի աշխատակազմին, մամուլի աշխատակազմին, հիմնական լուրերի, հրապարակի, սաղը տորնիկի վաստակներ եք։ Դուք են դատարանը հարց կունենաք կգնաք կդիմեք, ես պատրաստ եմ իմ ասածների համար պատասխանատվության ենթարկվել կամ ենթարկեցնել։ Ուրեմն այսպես, այս ոչխարները, այս համբալները հերնում են ինչ հայտարարություններ են անում, Սյունիքի մարզում կրակոցներ են, պատերազմ մարտական գործողություններ, ամեն մեկը մի ձև է ներկայացնում, ունենք վիրավորներ, 3 կիլոմետր թուրքերը առաջ են եկել, 3 կիլոմետր, ու հիմա մենք այս չատլախների կուտոկով փորձում ենք այդ հարցը պարզել։ Միանգամից հիշեցնում, չատլախ ըստ հոիդա հայդաշտակցական կուսակցության ղեկավարներից Արծվիկ Մինասյանի նշանակում է ճակ տված։ Այս չատլախները այս ապա տեղեկատվությամբ գումարած, թե որտեղից ինչ զորքեր ուր են գնում, ինչ չեն գնում, հին նկարներ, նոր նկարներ, հարցը դրան չի վերաբերվում։ Հանրությանը, հայ հանրությանն ու հասարակությանը ենթարկում են տերորի։ Ուրեմն ես ձեզ արդեն ասեցի, թե խոսքը ինչ քանի մետրի մասին է, որը այս պահին Սյունիքի մարզպետը, Գորիսի քաղաքապետը, ներկայիս, Պաշտպանության նախարարության ներկայացուցիչներ, բոլորը առավոտվանից են տեղեն, որպեսզի ես հարցը հարթեմ, ոնց որ միշտ հարթել են։ Ու այս տուֆտեքը ուզում են իրանց մյուս սրիկաներին ակտիվացրած լինելու համար ներկայացնում են, նայեք, մեր նախկին մարզպետը, դե հասկանալի է ով է նախկին մարզպետը, այդ հարցերով զբաղված է, կամ քաղաքապետը, Արուշասյան կոչեցյալով անցնում է քրեական գործով, իր սրիկաների հետ հանդերձ, այս մուտիտը գցում է, որպեսզի կարևորի իր անձը տարածքում, դու հասկանում եք արա, դուք ինչ մուտիտ, դուք անձերի չեք կպտում, դուք հանրությանն եք կպտում, այ համբալներ արա, այ թուրքեր արա, դուք հասկանում եք խոսքը ինչի մասին է, այսօր առավոտվանից ինձ գիտեք ինչքան զինվորի ծնող արդեն զանգելու գրել գնել ջան, խնդրում եմ ասեք ինչա կատարվում այդտեղ, հասկանում եք դուք զինվորի ծնողի հոգեվարքի եք հասցնում արա, ով եք դուք այս չի ծնել մեր սրբագույն լեզվում ցավում է որ չկան բառեր, ովքեր որ այս պահին կարտահայտ են մի բառով կամ 10 բառով, այն ինչ որ կուզեի հենց մի ձեզ ասեի։ Այդ դավաճան թուրքեր, ու դուք եք հելած ճամփեք փագողարա։ Այ կոստաց, այ կոստիկ, այ մալ։ Քեզ ասեցի մի անգամ, քացով ես կտամ հետույքիդ, կոշիկից ձերից քակի հոտ կգա, այ տուֆտա, դու հասկանում ես ում հետ ես խաղում, այանա պորնիկ, են որ առեց ընգած ես հեսանինան, անի պլազայում էլեկտրիկներին ես կվրտելով վրվրում մենակ, այ չատլաշկա, զապիսներ կտղեն, պրոստ այդ տղենա մեղկը զգալի մի տեղ, թե դու ով ես, վարչը քեզից ինչ ես ներկայացնում, Համբալներ,
եք սուտ տեղեկություն տարածում։ Դուք էրնեք տվեք, որպեսզի ԱԱՑ-ն գա ձեր հետևից։ Այլապես այս հանրությունը ձեզով անձամբ զբաղվելու, ձերս մուտիտների համար, դուրակներ, այդպես խիք թմբրացնում։ Ես ասեմ Ժորժ ջան, սրանք խի են անում։ Բացի նախընտրական այս բազարները, նրանք փորձում են սենց մուտիտներով թմբրացնեն թեման մարդկանց մեջ, դե ցավին սկսում ես թմբրել, տեղը սկսում է թմբրել, չէ՞, որպեսզի վաղը հանկարծ իսկապես ինչ որ մի բան լինի, մարդիկ, այն որ դե միջև հասկացանք կռիվը պրծավ, թուրքը մտավ։ Հասկանում եք սրանք ով են։ Մխիա Սոֆի կողքիդ ագարկա գյադեկին ասա համբալներ, բաբորը տենց կրակոցներ էր, ասենք թե կրակոցներ ու իսկապես ունենք վիրավորներ, այդ չատ, դեգեք հենց իմիջ, ունեք հնարավորություն, իմ ավտոյում հելնենք էթան կնդեղ հլը ձեր ասած վիրավորներին նկարեք հանրությանը ծույս տվեք, այդ տորնիկներ պուտանք եք արա, զինվորների այսօրվա ծառայող զինվորների ծնողներին խեք կծում սեզ հոգևարկի մեջ արա, տղամարդը զանգելինց ասպա գնել չան տղես ծառայում է, հիմա ինչ եմ անում, պետք է զենքս վերցնեմ հելնեմ, թե չեմ կարում հասկանում եք դուք արա ինչ եք անում, ուզում եք Նիկոլի կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցության դեմ աշխատեք, գնացեք աշխատեք քաղաքական դաշտը մաքուր է, քան երբևէ, հանրության ես ինչ օրն եք գցում արա, ԱԱՑ-ն պաշտոնական տեղեկատվություն է հայտարարում, ԱԱՑ-ն հետևից պնեն է պաշտոնական է հայտարարում, այս համբալները շարունակում են իրանց մուտիտները, կամ են նախորդ այս պատերազմը, որ նոր է պրծել ախր, արա 20 օր ձեր նման չատլախներին, ասում ենք բաներ մի նկարեք, կծեք Facebook, հիմի որ սկսած էր նոմը տենց էիք անելու արա, Դուք երազում եք հայի հարուն շատ թապվի արա, որ արա, թապվի մասիամ, են որ աժոյում Նիկոլին հարցեր տալի պատասխան մեր ասմեն, այդ ձեր նման դուրրակների պատճարով, որ շատ բանուրիսատրիոնում, որովհետև թուրքին բերան ասում եք, թե որ կողմից ենք թույլ, որ կողմից ուժեղ, այս սրա համար էր ասվում, այդ չատլաշ կամն ադել դու։ Մերրակ պատմելով, արա ումից եք դուք աշխատավար ստանում, արա։ Սեկտիր եղեք, արա պայդ եք դուք, մարշե իրավուկ չունեք բանակի թեմայից խոսալու, զինվորի թեմայից խոսալու, պատերազմի թեմայից խոսալու, որտեղ ձեր ամեն մի խոսքը օգնում է թուրքին, վնասում է մեր պետությանը, արա։ Իշքան դուք սրանից հետո խոսակ տես թեմաներից, այդքան կվրտելու եմ ձեզ արա։ Այսպես բաց կոչվող դիմում է ադրբեջանական պրեզիդենտ, ապաշխանական հանրություն, ժողովուրդ, թուրք, սաղիտ եմ դիմում, որովից եմ մեկը, եթե կգնաք պրովոկացիաների, ձեզ չթվա, թե այս չատլաշկեկը ձեր որստեղ աշխատում են, կարող է մեզ վնասում են, ասեմ ավելին, մեր հայորդիների մեջ դեր վրեժից հասումը բարը, ու ցանկացած պրովոկացիա կարա ուղղակի ավարտվի ձեր վերջնական տապալմամբ, հանկարծ եզրակացություններ չանեք արա այդտեղ, որ կարող է Հայաստանում հանրությունը թուլացել է, իրանք զգում է մի շատ պարտված ու երբեք խեղճացած ու երբեք էլ ձեռքը զենք չի վերցնի, ճիշտ առակը ձեզ կասեմ, նենց որ ձերս թուլլեկին հավկեք սիկտիր արեք ձեր մոտ արա, սրանք ավելի ձեզ են վնասում կստացի,
Բանասյան քքկանագետներ, ես շատ գիտեմ բանակերած չատլախներ, երկիր թալանած պուտանկեր կան, ովքեր որ այս թեման սենց արծարծեցին, պարզ ցույց են տալի, մտնում ես իրանցից, դու տեսնում ես, ում թեմ են աշխատում, ում օգտին։ Այս գործողությունով դուք սպանեցիք վերջնականապես ձեզ, այս գործողությունով դուք վերջնականապես ապացուցեցիք, որ անձնական շահից զատ դուք այլ շահ չունեք, անձնական շահից բացի ուրիշ սրբություն չունեք դուք, ձեր համար ոչ սրբությունը Այս զինվորը, որին գնում եք նկարում եք եռաբլուրներում ու ցույց եք տալիս, թե իբր տեսեք ցասման այս ինչ արեցին, ոչ բան, հասարակ, դուք բարոյական իրավունք չունեք խոսել սպանից։ Խոսքս եզրափակելով սահմանափակելով ասեմ, ամեն ինչ նորմալ է այնտեղ։ Կառավարությունը հստակ աշխատանքներ անում, նմանատիպ բաներ լինում են միշտ, որոնք լուծվում են շատ արագ, երկու ստեկ իմիջայլով։ Խնդրում ենք այն բլոկները, կայքերը, անձիկ, ովքեր նմանատիպ բաներ ցանկանան, կարեք թող հրադալեն գնան։ Շնորհակալություն, համբուրում եմ բոլորից տեսություն։